Shqetësova marë e ka pa shumë në genere im bolol. S'pa thume një të vëhë që në majtë gjerë e cik të një atir. U sot ish në rënke ne, da saran u në staran. Kes pa selëm shatë je kar, se temberim si reli. Se temberim e, se temberim e, hava thume në rris me da sarane. Septemberi mei, me scan ciume noris de procizandă. Septemberi mei, septemberi mei, hava cume noris me da sarana. Septemberi mei, septemberi mei, me scan ciume noris de procizandă. Sot pas pun këgin jeb dhe proci dërnere lajn bat fume nera qef këgin. U sot ish në rënke ne da saran u në staran. Kjes pas e lem shat jeb kar, septemberim si relik. Septemberim ek, septemberim ek, hava fume noric me da sarana. Septemberim ek, septemberim ek, me s'kan qu me noric të procizanga. Septemberi me, septemberi me, hava ku me noric me da sarana. Septemberi me, septemberi me, me s'kan qu me noric të procizanga. La la, la la, la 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 la. Pas fume normi or, e mkerderis bolor. Jes u gar fume mare botim bjer kënor. Por mi asi lëseng, hëllash neris paseng. U ashkarin, jer kovin bari ora seng. Inz mi aksir, sir të paksir. Are vi marti, ura ku jer qani. Me rokin eri me qare. Ma guccia per gente che non mesca chi. People of the sun, we're always having fun. Let me live in miracles, hey everyone. Happy land of sun, your song is number one. Let us sing it from birth and for everyone. Ma nuk ne rimbali, asu me gjerani. O vaq keru, jet ku pajtara revuni. Jet qan ku qan hamar, stek celeng mi akshkar. Me var inës mi aksir, sir të paksir. Are vi marti, ura ku jetë qani. Me rokin eri me qare pëmës. Are vi e ki, qëpta me zë jetë ki. Ma guqan për gjënë të kjera me skëki. Are vi marti, ura ku jetë qani. Me rokin eri. Սիրելի տոներից եւ որվա խորհրդին բոլորին ողջունում է դպրոցի տնօրեն Տիկի Խաչատրյանը։ Սիրելի աշակերտներ, հարգելի ուսուցիչներ, հարգարժան ծնողներ եւ հյուրեր, սեպտեմբերի 1-ը բացառիկ օր է բոլորիս կյանքում։
այն նշանավորում է դպրոցական կյանքի սկիզբը, որ ամեն նոր սերնդի համար դարձում է անմոռանալ և ուղեկցում նրան ողջ կյանքի հասցեն։ Ուստի սեպտեմբերյան լուսաշխող այս օրվա ջերմագին ու բարձր տրամադրությամբ շնորհավորում եմ բոլորիդ ուսումնական տարվա սկզբի, գիտելիքի և դպրոցական օրվա կապակցությամբ։ Ցանկանում, որ ուսումնական նոր տարին դառնա բոլորիդ նվիրական իղձերի կատարման բարձր երաշխավորը։ Աշնանային այս գեղեցիկ օրը մեր դպրոցն իր հյուրընկալ դռները կրկին բացել է իր աշակերտների առջև։ Սեպտեմբերյան պայծառ այս առավոտը մի յուրօրինակ խորհուրդ ունի։ Սկսվում է Չարենցավանի Եղիշե Չարենցի անվան համահին հիմնական դպրոցի հերթական 2019-2020 ուսումնական խոստումնալից գոյության և ուսումնական անօրինակ մակարումների ու բազում հաղթանակների 41-րդ տարելիցը։ Մեր դպրոցի 41-ամյա երթը խորտանշվել ուսման բարձր որակով ու մանկավարժական փայլում վարպետությամբ, որը տարիների մեջ տվել է իր լուսեղեն սերմերը։ Ամեն տարի մենք կյանք ենք ճանապարհում բազմակողմանի զարգացած, հրաշալի դաստիարակություն ստացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որոնք հետագայում կյանքի տարբեր բնագավառներում մասնագիտական հմտությամբ ու կազմափող աշխատանքով մշտապես ապացուցել են իրենց անմոռաց նվիրվածությունը թե սրբազան հայրենիքին, թե հարազատ կրթօջախին։ Դրա վառ ապացույցն են մեր լավագույն աշակերտները, որոնք հետագայում շարունակելով իրենց ուսումը ավագ դպրոցում և քոլեջներում ընդունվում են Հանրապետության տարբեր բարձրագույն հաստատություններ։ Մենք կրթում ու դաստիարակում ենք երեխաներին, որոնց տալիս ենք ոչ միայն գիտելիք, այլև նաև մարդկային առաքինություն ու արժանապատվություն, հայրենասիրություն ու մարդասիրություն։ Մեր դպրոցն ավարտած յուրաքանչյուր 20 դպրոցին հրաժեշտ է տալիս այն բարձր գիտակցությամբ, որ իր առաջին կոչումն է մարդ մնալ և սիրել մարդուն։ Ահա այս սուրբ առաքելությամբ նոր ուսումնական տարում դպրոցն իր հյուրընկալ դռներն է բացել 70 փոքրիկների առջև, որոնք հասակ կառնեն այստեղ, կստանան բարձր գիտելիք, ձեռք կբերեն հմտություններ և իրենց ապահով ու երջանի կզգան դպրոցի կամարների ներքո։ Նրանց կկրթեն ու կդաստիարակեն, մայրական գուրգուրանքով կշրջապատեն մեր հմուտ մանկավարժները։ Ուսումնական տարվա մեկնարկի կապակցությամբ շնորհավորում եմ բոլոր մանկավարժներին և ցանկանում, որ ուսումնական տարին նրանք սկսեն աշխատանքային նոր լիցքով ու եռանդով։ Մշտապես պետք է հիշել, որ գիտելիքներով հարուստ երիտասարդ սերունդ պատրաստելով մենք հզորացնում ենք պետության հիմքերը, ամրապնդրում մեր երկրի տեղն ու դերը ժամանակակից աշխարհում։ Սիրելի դպրոցականներ, գրկին շնորհավորում եմ բոլորիդ նոր ուսումնական տարին։ Ցանկանում եմ, որ լինեք առողջ, երջանիկ ու հպարտ, որովհետև ձեզանից յուրաքանչյուր մի քար է դնում մեր հայրենիքի, մեր երկրի զարգացման ամուր հիմքում։ Դե ուրեմն կեցց է մեր ազատ, անկախ, հպարտ Հայաստանի Հանրապետությունը և կեցց եք դուք, որ ապրում, մեծանում և կրթվում եք հպարտ ու երջանիկ Հայաստանում։ Բարի գալուստ, հարազատ կրթօջախ։ Հայաստանի Հանրապետություն, Կոտայքի մարզ, քաղաք Չարենցավան։ Շնորհավորում եմ սեպտեմբերի 1-ի գիտելիքի և դպրության, ինչպես նաև նոր ուսումնական տարվա մեկնարկի արդին։ Խոսքս նախև առաջ ուզում եմ ուղել առաջին դասարանցիներին ու առաջին կուրսեցիներին։ Սիրելիներս, այսօր դուք մոտ 8 եք գործում նոր հետաքրքրություններով ու բացահայտումներով կյանք, որը ձեզ համար բացելու է մինչև այս անծանոթ հորիզոններ։ Փորձեք առավելագույնը օգտվել այս հնարավորությունից։ Սկսեք ուսումնասիրել գիտությունը, գտեք ձեր բնագավառն ու հմտացեք դրանում։ Կլանեք մանկավարժների ձեր փոխանցած ամեն մի խոսքը, միևնույն ժամանակ մի վախեցեք հարցեր տալու ու սկալվելու։
սակացել։ Եղեք նաև իրական ընկեր ու դասընկեր, աջակցեք ու սատարեք իրար, բարձացրեք ու բարձացրեք, որովհետև ուսումնական տարիները կարևոր են մարդկային որակներ ձեռք բերելու ու հարաբերություններում որոշակի արժեհամակարգ ձևավորելու համար։ Առանձնակի շնորհավորում եմ նաև բոլոր մանկավարժներին, իսկ կենսաթոշակի անցնող մեր սիրելի մասնակաշատ մանկավարժներին շնորհակալություններս և հարգանքներիս հավաստիքը։ Շնորհավոր սեպտեմբերի 1 հարգանքներով Կոտայքի մարզպետ Ռոմանոս Պետրոսյան։ Հայաստանի Հանրապետություն, Կոտայքի մարզ, քաղաք Չարենցավան, շնորհավորական ուղերձ գիտելիքի և դպրոցյան օրվա կապակցությամբ։ Հարգարժան տնօրեն, մանկավարժներ, ծնողներ և պարզապես Չարենցավան համայնքի բնակիչներ, այսօր աշնան առաջին օրն է, սկսվում է տարվա բազմագույն և ամենաարգասաբեր եղանակը։ Ուստի պատահական չէ, որ հենց սեպտեմբերի 1-ին ենք նշում գիտելիքի և դպրության օրը։ Սա նշանակում է ոչ միայն նոր սկիզբ, այլև նոր հնարավորություններ։ Հենց այդ նոր հնարավորությունների փնտրտուքն է դպրոց բերել առաջին դասարանցիներին, ովքեր հենց այս աշնանը կքաղեն իրենց դպրության առաջին վերքը։ Սիրելի առաջին դասարանցիներ, շնորհավորում եմ ձեզ և ձեր ծնողներին այս հիշարժան օրվա կապակցությամբ։ Հստակ քայլերով անցեք դպրոցի շեմը, մի վախեցեք դժվարություններից ու փոփոխություններից, ժպտացեք ու պարզապես վայելեք ձեր կյանքի ամենահետաքրքիր ու երբեք հիշողությունից չջնջվող ժամանակահատվածը։ Տարիներ հետո, ինչքան էլ որ մեծանաք, այս դպրոցը մնալու է ամենալուսավոր կետը ձեր կյանքում։ Սիրելի մանկավարժներ, մաղթում եմ ձեզ արդյունավետ աշխատանքային տարի։ Վստահ եմ, որ օրվա դասերից ու լրացուցիչ աշխատանքներից այն կողմ դուք ձեր ստաներին կհաղորդեք նաև ընկերասիրության և մարդասիրության դասեր, որոնք առավել կարևոր են, քան օրվա գնահատականը։ Մաղթում եմ ձեզ ուժ և համբերություն ձեր անգնահատելի առաքելությունը կատարելիս։ Ուզում եմ, որ սեպտեմբերը նոր ունակություններ, կարողություններ, փորձ ու նպատակներ բերի բոլորից։ Թող այս ուսումնական տարին հիմք դնի մի նոր սերնդի, որ իր գիտելիքներով գերազանցել է նախորդներին։ Շնորհակալ եմ, որ ապրում ու արարում եք Չարենցավան համայնքում։ Շնորհավոր գիտելիքի և դպրոցյան օր։ Համայնքի ղեկավար Հակոբ Շահգալդյան։ Շնորհակալ եմ։ Մենք Չարենցավանի և Շե Չարենցի անվան 5-րդ հիմնական դպրոցի աշակերտներս հանդիսավոր կերպով երդվում ենք դինել օրինակելի աշակերտ, պատասխանատվությամբ վերաբերվել ուսման։
Երեկավ աշնան